Welche Chima mir abholst, ausgetrinkt, als Korsi-Match, Hachtenk, Uwert. Chaotium, Rila, Mian, mir Hachtanago. Angarevi, Chaotium, Destel, Aras, mir Hachtanagi. Ես կոչ եմ անում գոլորիտ, մասնակցեք մեր ազգի պաշպանության, մեր սուրբ ազգին պաշպանենք, հաղթանակով դուրս կանք, մեր կործրազները հետ բերենք։ Ես կոչ եմ անում բոլոր այն հայությանը, այն երիտասարդությանը, ով կարող է զենք բարձրացնել, ով կարող է աչքը տեսնի կրակել, թող մասնակցեն ես մեր սուրբ… Շատ նորմալ բան է։ Նորմալ բան է, որ հայկա և իր հայրենիքը պաշտպանի, շատ նորմալ բան է, իրավունքն է, բոլորին և նաև բարդականությունն է։ Հիմա մենք պիտի կռվենք Արցախի համար, Արցախի հողերը ազատագրելու համար, եթե մենք սաղ մնանք, մենք պիտի կռվենք, միջև էր կռվենք, որպես մեր Հայաստանի, մեր հայկական, պատմական հողերը, որտեղ որ լինի թուրքի ձեռին մեզ 3-4 անգամ, 5 անգամ մեծ հողեր ունենք, պիտի վերցնենք, պիտի մենք կազմենք Հայաստան, մեծ Հայաստան։ Բանով կարող է մենք չլինենք, բայց պիտի մենք մեր սերունդին ենք ձևը դաստիարակենք, որ ինչքան մենք ապրենք, այնքան պիտի կռվենք, նպատակս է դա, որ մենք կռվենք մեր ազգի համար, մեր հողերը վերադարձնելու համար, եթե ուզում ենք ապրենք, այս հողում պիտի կռվենք, ուրիշ վարիանտ չկա, եթե չկռվենք, կգա մեզ կսպանեն։ Եթե ուզում ենք ապրենք, պիտի կռվենք, եթե ուզում ենք լավ ապրենք, պիտի լավ կռվենք։